Սահիկահանդեսներ, շարժանկարներ և ուսումնական այլ նյութեր պատրաստելիս հաճախ անհրաժեշտ է լինում ունենալ էկրանին գործարկված այս կամ այն ծրագրի նկարը։ Դրա համար Ubuntu օպերացիոն համակարգում կիրառվում է screenshot ծրագիրը։ Ubuntu 12.04 և ընդհանրապես Unix-անման համակարգերում ներդրված է Ubuntu Software Center ծրագրային փաթեթը, որտեղից կարելի է ընտրել և տեղակայել ծրագրերը։ Ubuntu Software Center-ի որոնման տեղում անհրաժեշտ է գրել screenshot և սեղմել Enter։ Գործարկված պատուհանում Take Vector Screenshot ծրագրի վրա սեղմել install հրամանը և ծրագիրը կսկսվի տեղակայվել համակարգչում, որից հետո արագ հասանելիության պատուհանում կհայտնվի ծրագրի կանչագիրը։ Գործարկված ծրագրի պատուհանը ունի հետևյալ տեսքը։ Այստեղ ունենք երեք տարբերակ՝ ամբողջ էկրանը նկարել, նկարել միայն գործարկված ակտիվ պատուհանը և նկարել այն հատվածը, որը հարկավոր է ընտրել։ Եվ էկրանի նկարման և պատուհանի նկարման ժամանակ տալիս է հնարավորություն որոշակի ժամանակահատված հետո նոր կատարել նկարման գործունեությունը։ Իսկ որոշակի հատված նկարելու ժամանակ անհրաժեշտ է ուղղակի նշել դա և ժամանակահատվածը այս դեպքում պասիվանում է, քանի որ մեխանիկական աշխատանք պետք է կատարվի։ Որևէ տարբերակ ընտրելուց հետո կատարվում է take screenshot հրամանը, ընտրվում է և այն հատվածը, որը մեզ պետք է ունենալ, նշվում է ու սեղմվում save։ Պես տեսակ կատարված screenshot-ը, այսինքն էկրանի հատվածը, պահպանվեց աշխատանքային սեղանի վրա և ունի հետևյալ տեսքը։ Նման ձևով նկարները հավաքելուց հետո կարելի է սկսել դրանք կիրառել PowerPoint-ի մեջ։